Բարի լույս սիրելիներս, մի օր աստված մեկին հարցնում է. Զավակս, ինչ կարող ես տալ ինձ, որ քեզ է պատկանում։ Մարդը մտածում եւ ասում է. Տեր, աշխարը կտամ քեզ։ Տերն ասում է. Լավ ես անում տղաս, բայց չէ որ աշխարը ես եմ ստեղծել, դա քո սեփականությունը չէ։ Մարդը մտածում, ասում է. Տեր, պատրաստ եմ սիրտս տալ քեզ։ Աստված ժպտում է ասելով, որ թեև սիրտը քոն է, բայց այդ սիրտն էլ ես եմ ստեղծել։ Մարդն ասում է. Հոգիս կտամ քեզ։ Աստված ուրախանում է, բայց ասում է, այդ հոգին էլ ես եմ ստեղծել։ Մարդը մտածում, ասում է, Տեր, մեղքերս կտամ քեզ։ Աստված ասում է, ապրես տղաս, դա միակն է, որ ես չեմ ստեղծել, եւ դա քո սեփականությունն է։ Մեղքը Աստված չստեղծեց, սիրելիներ։ Մեղքը մեր ամենօրյա մտածումի, գործելու, խորհելու միջոցով մտավ մարդու կյանքի մեջ։ Եվ մարդը սկսեց մեղքը սիրել, մեղքի հետ ապրել, մեղքի հետ հարմարվել, կարծես թե այդ մեղքը բնական է։ Այն ինչը, որ մենք առաջ ամոթ էինք համարում, ամաչում ենք, այսօր պարզապես գործում ենք ու կարծում ենք, թե բնական է դարձել։ Ինչպես որ թթխմորը, երբ որ դնում ես ալյուրի մեջ, կամաց-կամաց մի քանի ժամ հետո ամբողջ ալյուրը իր նման է դարձնում, այնպես էլ մեղքն է, երբ որ կաթած մարդու հոգու, սրտի, մտքի, մարդու էության մեջ, կամաց-կամաց մարդուն խմորում ու իր նման է դառնում։ Եվ շատ դժվար է լինում զանազանել մեղքը սրբությունից։ Կարծես թե մեղքը մեր բնական վիճակն է, բայց մարդը մեղքով չի ստեղծվել։ Մարդը ստեղծել է Աստծո պատկերով ու նմանությամբ, այսինքն գեղեցիկ, մաքուր, անարատ եւ ամենակարևորը սրբությամբ։ Մենք մեղքի պատճառով մեր սրբությունը կորցրեցինք, եւ այս երկրավոր կյանքի ընթացքում մարդուն հնարավորություն է տրված վերականգնելու իր սրբությունը։ Եվ եթե մենք մեր մեղքերը, որ մեր սեփականությունը տանկացնում Աստծուն, հանձնենք Տիրոջ ձեռքերի մեջ, Տեր անպայման մեզ կսրբի, կմաքրի, կվերականգնի այնպիսին, ինչպիսին որ ստեղծեց, ինչպես որ իր շունչը փչեց մարդուրը, մարդը դարձավ հոգևոր էակ, այդ հոգևոր էակը նորից կվերականգնի եւ կապրի։ Եվ երբ որ դու գիտակցես, որ այդ մեղքը քոնը չէ, դա քո սեփականությունը չի, դու ձեռք ես բերել որոշակի գործողություններ անելու միջոցով, այդ պայծ սկսած դու կմաքրվես, կսրբվես եւ Տերը կգա ու կբնակվի քո մեջ, ինչպես որ մեր Տերը Հիսուս է ասում. Ես եւ Հայրս կգանք ու կբնակվենք քո մեջ։